Tuve kostrin tren hasma. Ma his tuve kostrin zi vijate. Ta şey ta şo sa vumu. Aptam spanen. Kahve sen amne du sam kam. Ang onu star ko permanent pli tan no. Yere sin hi tava man gavar. Hayo sizi tragan. Tuk çek ka besan vos tuk çtak ugaki. Մեկը չէ, ախեր, բոլորը իրա չափը պատկերա։ Հա՞։ Հիմա ասում եք, թե շատ հաղում կա։ Շատ էլ հիմնական մտածում եք, ասում եք, թե շատ կա մեջը։ Ասում եք, հա։ Ոչ, ձեր հայազատներն են, կներեք։ Դա ոչ հարևան մարդիկ, ինչ իրավունք ունեն։ Հա, ասում եք, թե բանի թոշակ դա, նոր մարդ գրի գրանը մոդեմ գնացածը։ Ինը իրա հերթին բան չի, ասում եք, թե էի գիտես Ենդերած քայլես ինչ կա շատ էր ասեցի քարտուղի աղջիկին ստաբի դուրս քարտուղին ասում եք նավ գնա ասում եք ես չեմ ինչ փոսա ասում եմ ես էլ կապի քուշարից դնում եմ ինչ կանեմ 30000 ասում դնում եմ ես քիչ ասում բանա ամենուր ինչ է վաղենում որ ինքս ցնավ գուի դարձ բանա ախր ու հետ բա հարցին եմ առաջ քաշում եմ գնաց հիմա ձեր հարևանները փաստորեն շատերը տուն ստացել են հա բանա ստա դուս եկել են դոմիկի չէ մնացել են այդտեղ չեն քանդել այդ տնակները հենց ինձ սпасում ես գնացի մի անգամ վերջերս ասի այնտեղ մի գեր մարդ կա էլի բարով սրտային այնտեղ ստացի ազգան ինչ մենք նամինը տեղ դրեք ու մի քաղաքը դու մնացնի նա նա Kocacan'ın hep bana yanlış tanış koca. O da mesela lavi yasi. Asi me yevusu çenkara seçi. En me de hat kapes mi natırın. Upkar zumentiz ki. Asi me yes bir dünya me tışarın tuğu giyemsen. Asi me yemsen. Komunal harma örtümleri von çatır. Von çukar anka, von çukar. Halıca. Mi bun ulaka en ele pahant kadrelen. Hırç bırak natırın. Boğuk ele masanım. Gönü bun ulaka tuğuk. Ես ընդ քդրախաջել եմ, ասեմ, հիմա քուլարը թողնել նաև ձի հիդակի չէ, գալիս են այդ ապրոնները։ Դա իրավապահ մարմիններին չեք փորձել դիմել։ Իրավապահ մարմիններին, եթե նման ոդում ցկցումներ են իրականացնում։ Ոդում ցկցումը, աղջիկ ջան, ես քիմիան այեմ ախինում եմ։ Ես ասում, գիշեր այ, այն յուս տղամուշ, դրանք, նրանք իրանք գիտեն, որ այդպիսին են են, գալիս են լուսամ դիստավ կաղնում է, հետո բանա, կարավատ միստաղը պնելին, ջուր են քաշեք, տրուբա եք սե, ինպիսի մի հոդ է արձակում, որ ինք գրողը սարանձ են է, բանեղա, ուգար ձմերը, մի քանի որ պարգային, նորից իրանք է, ոնց է պես մեր իսմի պատասխան է տալիս, եկե ես, որտեղ ես ձեր տնակը, Ալիշյան, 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 Ալիշյան,